Բարո վարչապետ, տեսեք, ինչ անվտանգային մենք խնդիրներ ունենք։ Մենք տեսանք, որ դուք էլ եք շատ շեշտել, որ Ադրբեջանը, ադրբեջանական զորքերը գտնվում են մեր սահմաններին, ջերմուկում նրանք բարձունքներ են գրավել եւ ուղակի նշանառության տակ են պահում մեր հողերը։ Արդյոք այս համաձայնագիրը, որ կնքվեց Գրանադայում, չեզոքացրեց այս վտանգը։ Արդյոք սա հիմքում մենք կտեսնենք, որ Ադրբեջանը դուրս կհանի այն հայկական հողերից, որոնք ինքը գրավել է Հայաստանի Հանրապետությունից։ Մյուսը, ինչու մենք չդրեցինք, չբարձրացրեցինք որպես պայման գերիների հարցը, թե 20 թվականի գերիների, թե Լեռնային Ղարաբաղի լիդերների Ադրբեջանի կողմից վերջերս ձերբակալված այսպեսի հարցը կան, ինչու մենք չենք գնում այդ քայլերին։ Տեսեք, Ալիևը, տեսեք Ալիևը ինչ ասաց, չգնաց, չէ, ըստեյության ասաց սանկցիաների մասին ես մտավախություն ունեմ, եւ Մակրոնը հայտարարեց, որ այս փուլում սանկցիաներ Ադրբեջանի նկատմամբ էֆեկտիվ չեն լինի։ Այ ինչու մենք չենք ասում, մեր գերիները, ադրբեջանական բարձունքները եւ այլն եւ այլն։ Իրականում այդ հայտարարության մեջ նախ գերիների թեմային անդրադարձ կար եւ այնտեղ կոչ էր հղված բոլոր կողմերին, որպեսզի նրանք բոլոր գերիներին ազատ արձակեն եւ մենք միշտ էլ պատրաստակամություն հայտնել ենք գնալ այդպիսի լուծումների, այսինքն ինչպես գերիների, միջայլոց նաեւ անհետ կորածների կամ անհետ գտնվելու վայրը անհայտ համարվող անձանց թեմային պրոբլեմատիկային նույնպես անդրադարձ կա քառակողմ հայտարարության մեջ։ Ինչ վերաբերվում է մնացած ձեր հարցի առաջին կամ երկրորդ հատվածին, տեսեք, երբ որ մենք այդ երեք սկզբունքները, ինչը ես հիշատակեցի, հասցեագրում է նաև ձեր նշած հարցերը, որովհետև երբ որ մենք դելիմիտացիայի հիմքում դնում ենք կոնկրետ քարտեզներ, արձանագրվում է սահմանի խախտումները եւ դա նշանակում է, որ դելիմիտացիայի պրոցեսում այդ սահմանի խախտումները պետք է վերացվեն։ Բայց հիմա պրոբլեմը այն է, որ այս ձևակերպման տակ չկա Ադրբեջանի ստորագրությունը, բայց մյուս կողմից առնվազն արևմտյան տիրույթում ձևավորվել է արդեն պաշտոնական ըմբռնում, որ սա պետք է լինի հիմքը ապագա խաղաղ կարգավորման։ Այսինքն իրականում այդ տողերի մեջ, երբ որ ես երեք հենասյուների մասին խոսեցի, այդ երեք սյուները բոլոր հարցերը ձեր բարձրացրած արձանագրում են, իսկ գերիների թեմային իհարկե անդրադարձ կա։ Դրանով է ամփոփվում, եթե հիշողությունս կամ նախորդ նախավերջին կամ վերջին պարբերությունը քառակողմ հայտարարության հենց դրա մասին։